կողքից գետի մի հատվածը փոքր երևում է ներքև ավազոտները։ Սա էլ պետական սահմանի փշալարերն են, մեջտեղում հերկած, գիտեք, խորհրդային միության ամբողջ սահմանները այս նույն սկզբունքով են կառուցված, մեջտեղում հերկած տարածք է եւ երկու շերտ փշալար է։ Սահմանը, գիտեք, այս ներկայիս սահմանը կամ սահմանագիծը ձևավորվել է երկու պայմանագրերով, չէ՞։ Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերով, երբ որ ըստ էության ձևավորվեց այսօրվա ներկայիս սահմանը։ Մի կարևոր առանձնահատկություն, չգիտեմ ես ճիշտ եմ թե սխալ եմ, բայց իմ մտածելով, իմ կարծիքով մի խնդիր է եղել ընդհանրապես ռուսական կայսրության համար, քանի որ սովորաբար Ռուսաստանը ինքը հարթավայրային երկիր է, բնական սահմանը միշտ դիտարկվել է գետը։ Եվ խորհրդային միության սահմաններն էլ մեր տարածաշրջանում էլ, կենտրոնական Ասիայում էլ, գիտեք, գետերով են անցկացվել, որի հետևանքով իրականում ինչ որ առումով պատմամշակութային տարածքները կիսվել են։ Նույնը մենք ունենք նաև Երվանդաշատի պարագայում, տեսեք, փաստորեն դիմացի հատվածը նույնպես Երվանդաշատի մաս է, բայց քանի որ գետը այստեղով է անցնում, գետով սահմանն են անցկացրել եւ մնացել է անդին սահմանը։ Իրականում սա երբևիցե, այս տարածքը երբևիցե չի եղել Օսմանյան կայսրության մաս։ Լավ, Մասիսը, Արարատը, որևէ պարագայում, այո, Սուրմարի հայկական աղբյուրներում թուրքական աղավաղմամբ Սուրմալուի գավառն է, որը մշտապես եղել է իրանական կայսրության կազմում, Երևանի խանություն, հետո Արմյանսկայա օբլաստ, Երևանսկայա գուբերնիա, հետո Հայաստանի առաջին հանրապետության տարածքը եւ միայն իմ նշած երկու պայմանագրերի Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերի արդյունքում այս սահմանագիծը ձևավորվել է։ Սահմանի պահպանությունն էլ գիտեք, հայ-թուրքական սահմանը, Հայաստան-Թուրքիա սահմանը ավելի ճիշտ իրականացնում են ռուսական սահմանապահները։ Ուղեկալներն էլ կան այստեղ։ Եթե ուզում եք կարող եք